Պարտադիր աղը մի հատ ստուգում ենք մսի, որպեսզի հասկանանք ինչքանով է ջուրը տվել աղիություն, եւ այս կողմից սկսում ենք աղել։ Լավ մրցում ենք, որպեսզի ամեն մի արանքում, ամեն մի ծակոտիում աղը անցնի։ Վերցնում ենք բուսական յուղ, ավելացնում ենք կարմիր պղպեղը։ Պղպեղների փունջը, հաջորդ պղպեղների փունջը և լցնում ենք հազդրի վրա։ Լավ մերսում ենք, որպեսզի ամեն սանտիմետրը, ամեն միլիմետրը պատենք համեմունքով։ Բուսայուղը իջնում է ներքև, վերջում բարձրացնում ենք ազդրը, համեմունքը անցնում է, բացվում է ամբողջ յուղաթղթի վրա, նորից ազդրը տեղադրում ենք, արդեն ինքը